Դիանա, ձեր ներքին կանոններից կպատմեք, օրինակ երկու օդաչու եք, ես գիտեմ, որ նույն ուտելիքը չեն ուտում երկու օդաչուն, որովհետև եթե հանկարծ թունավորվեն կամ ինչ-որ մի բան, որ երկուսին էլ դա չպատահի, այդպես։ Հա, կանոն այդպիսի կա, հետո կա կանոն, որ օրինակ ուղևորից ուտելիք չի կարելի վեր, եթե ուղևորը ինչ-որ բան է հյուրասիրում, չգիտեմ, կոնֆետներ են տալիս բորտուղեկցորդին, որ մեզ փոխանցեն, այդ չի կարելի ուտել օրինակ։ Հեռախոսը ձեզ մոտ է լինում։ Հեռախոսը անջատած, հա, մեր մոտ։ Հետևում նստած մարդիկ մտածում են, գուցե հիմա օդաչուն հեռախոսը միացնի, շեղվի։ Մեզ մոտ հա ոչ մեկ չի հետևում, հավաքում հեռախոսը եւ այլն, բայց ուղղակի կողքի վրա դրած է։ Հետաքրքիր է, երբ հրահանգում են, որ ուղևորները անջատեն հեռախոսները, եթե չանջատեն, ինչ կլինի, ինչի համար է Կարծում եմ ոչինչ։ Իսկ ինչի համար է հրահանգը։ Որ ինչ որ պամեխաներ չլինեն։ Չեմ կարծում, որ այս հիմիկվա օդանավերի մեջ այդ ինչ որ մի բան կփոխի։ Եթե միաժամանակ հա 200 հոգի միացնեն հեռախոսը, ինչ որ պարագայում կարող է դա խանգարի, ամեն դեպքում զգուշության համար ինձ թվում է դա զգուշացնում են։